Բնականաբար խախտվում է ողջամիտ ժամկետում գործի քննության անձի իրավունքը, բայց սա ամենափոքրիկ խախտումն է, եթե կարելի է դա չափի ձևով ասել, շատ հաճախ անձինք, կալանավորված անձինք ամիսներ շարունակ մնում են խցերում իրենց չի ներկայացում դատական նիստերին եւ ես ինքս մի քանի գործերով կարող եմ ասել, որ կալանքի տակ գտնվող անձին միայն կարողանում են դատարան բերել կալանքի հերթական ժամկետը երկարացնելու նպատակով։ Ես նույնիսկ մի գործերից մեկով դեպք եղավ եւ նույնիսկ այդ ժամանակ, այսինքն պատկերացնենք 3 ամիս տևողությամբ չէին կարողացել բերել, այդ անգամ նույնիսկ կալանքի ժամկետը երկարացնելուց անձին չկարողացան դատարան ներկայացնել։ Սա չափազանց մտահոգիչ իրավիճակ է, որովհետեւ ըստ վիճակագրության անցած 12 ամիսների ընթացքում շուրջ 21,000 կանչերի դեպքում, դատարան ներկայացնելու, կալանավորը ներկայացնելու դեպքում կատարվել էր մոտավորապես 3,800 կամ մոտ 4,000, այսինքն մոտավորապես 20%-ը լավագույն դեպքում, ավելի քիչ։ Եվ նման պայմաններում ընդհանրապես արտադրության մասին խոսել անհեթեթ է։ Անձինք կալանավայրերում ամիսներ շարունակ պարզապես սպասում են եւ կա մի պատճառաբանություն ուղեկցող գումարտակը կամ ծանրաբեռնված է կամ չեն կարողանում անձին տեղափոխել։ Իրականում իմ ունեցած տեղեկություններով սա ավելի շատ միջգերատեսչական վեճ է։ Արտադրության նախարարությունը, ներքին գործերի նախարարությունը կարծեք թե այս խնդիրը մեղքը փորձում են մեկը մյուսի վրա բարթել, որի պատճառով դժում են մարդիկ։ Դատարանները չեն կարողանում ժամանակին քննել գործերը, առաջանում է ծանրաբեռնվածություն, շատ գործերով նույնիսկ կարող է վաղեմության ժամկետ անցնել մարդիկ մնան կալանավայրերում։ Պարզապես ողբերգական վիճակ է այսօր։ Լուծումը այսինքն ինչպես պետք է լինի, պետք է ավելացվի թիվը, ինչպես պետք է։ Լուծումը երկու ճանապարհ կա։ Առավելագույնս քիչ կալանքներ, դրանք փոխել այլընտրանքային խափանման միջոցներ, օրինակ տնային կալանքներով կամ այլ խափանման միջոցներով։ Սա լուծումներից մեկն է եւ ամենաարդյունավետը։ Երկրորդ լուծումը պետք է լինի այն, որ օրինակ հանրահավաքներին կամ երթերի ժամանակ մարդ ծեծող խոշտանգող ոստիկանների քանակը ավելացնելու փոխարեն ավելացնեն ուղեկցող գումարտակը, որովհետև ոստիկանության անձնակազմի թվաքանակը բազմապատկվում է, ավելանում է ոչ թե մաթեմատիկական, այլ երկրաչափական պրոգրեսիայով, բայց ուղեկցող գումարտակի ծառայողների թվաքանակը կարծեք թե չի ավելանում։ Այսպիսի պատճառաբանություն համենայն դեպս ներկայացնում է ներքին գործերի նախարարությունը։ Ես կարող եմ ուղղակի նշել, որ ներքին գործերի նախարարության այս պատճառաբանությունը ուղղակի անհեթեթ է։ Նորից եմ կրկնում, իրենք ավելացնում են մարդ խոշտանգող, ծեծող ոստիկանների քանակը։ Նրանց տալիս են պարգևավճարներ մեզ խոշտանգելու համար, այդ նույն կալանավորին խոշտանգելու համար։ Բայց նրանք չեն ավելացնում այն աշխատողների քանակը, ովքեր անձանց պետք է հասցնեն դատարան։ Ես ափսոսանքով նշեմ, մի քանի օր առաջ Աջափնյակ մեկ նստավայրում դատական նիստին օտարերկրացի էր, ում պիտի ներկայացնեն դատարան, այդ անձը հոկտեմբերից գտնվում է արմավեր քրեակատարական հիմնարկում, այս ընթացքում 6-7 ամիսների ընթացքում 2 անգամ են դատարան նրան կարողացել բերեն, մեկ անգամ այնքան ուշացրեցին, որ աշխատանքային օրն էր ավարտվում, երկրորդ անգամ նախնական դատական նիստ են կարողացել անցկացնենք եւ այդ օտարերկրացին գտնվում է քրեակատարական հիմնարկում հերթի մեջ, երբ են իրեն դատարան բերելու, որ իր գործը քննվի։ Սա Հայաստանի Հանրապետության նաեւ այլ պետությունում Հայաստանի Հանրապետության արտադրության մասին կարծիք կազմելու շատ լավ ցուցիչ է։ Ու սա միակ դեպքը չէ, այսպիսի դեպքերը շատ են։ Այս ամբողջ իրավիճակի պատասխանատուն ներքին գործերի նախարարն է եւ արտադրության նախարարը։ Նրանք պարզապես չեն աշխատում։